1915 թվականի ապրիլը ճակատագրական եղավ հայ ժողովրդի համար։ Թուրքական կառավարությունը մշակեց Մինենք ծրագիր, որն իրականացնելու համար դիմեց ամենադաժան միջոցներին։ Երիտ թուրքերը Ջեմալի, Էնվերի, Թալյաթի և ուրիշների գլխավորությամբ որոշել էին հայաթափել ամբողջ Արևմտյան Հայաստանը։ Իսկ նպատակը մեկն էր՝ մեկընդմիշտ փակել հայկական հարցը։ Ջարդերը սկսվեցին 1894 թվականին և ընթացան 3 փուլով։ Ընդհանուր հաշվով 1894-ից 1921 թվականների ջարդերին զոհ գնացին 2,640,000 անմեղ հայեր։ Կոտորած իր գագաթնակետին հասավ 1915 թվականի ապրիլի 23-ից 25-ին։ Հենց այս օրերին դաժանաբար սպանվեցին 600 մտավորականներ։ Դեռ փոքր տարիքից լսել էի, որ Եղեռնի միլիոնավոր զոհերից են եղել նաև իմ արյունակիցները։ Պարզվում է, որ մեծ պապիկս փրկվել է Եղեռնից և 60 տարի անց գրի առել իր տեսածը։ Խնդրեցի տատիկիս պատմել նրանց պատմությունը և տալ ինձ իմ մեծ պապի ձեռագրերը։ Կոտորածը տեղի է ունեցել Արևմտյան Հայաստանում։ Երիտ թուրքերը մարդկանց սպանում էին ամենադաժան միջոցներով, ողջ ողջայրում էին հարյուրավոր մարդկանց, սովամահանում, քշելով անապատներ։ Դերձորի անապատը դարձավ հազարավոր անմեղ հայերի գերեզմանը։ Ջարդերից առաջ թուրքական կառավարությունը հայերին զրկել էր պաշտպանվելու բոլոր հնարավորություններից։ Այս ամենի մասին գիտեի հայոց պատմության դասերից, սակայն պապիս հուշերը կարդալուց հետո արդեն իմացա իմ հարազատների մահվան մասին։ Կոտորածի մասին պապիս հորը Ղուկասին տեղեկացրել է քուրդ հարևանը։ Նրանք դուրս են եկել, սակայն ճանապարհին կորցրել են պապիս մեծ եղբորը, իսկ հետո լուր է ստացվել, որ վերջինիս ընտանիքին այրել են։ Ղուկասը չի դիմացել այդ հարվածին և եկեղեցու բակում կաթվածը հար է եղել։ Նրա վերջին խոսքերն էին. «Տղին փախցրեք, ինձից ձեռք քաշեք»։ Բնականաբար սկզբում 8-ամյա պապս էլ իր հասակակիցների նման չի հասկացել, թե ինչ է կատարվել իր շուրջը, սակայն սթափվել է, երբ կորցրել է հորը, իսկ հետո արթնանալով մոր գրկում նրան մահացած է գտել։ Մայրը սովամահեր եղել։ Դեպքից հետո պապս դուրս է եկել քարանձավից, մեծ դժվարությունների հանդիպել և ապա հասել մի քուրդ հովիտուն։ Տանտերը վերցրել է երեխային և պահել։ Որոշ ժամանակ անց ռուսական զորքը մտել է գյուղ, նրանց թվում Անդրանիկ Փաշայի կամավորական ջոկատը։ Զորավար Անդրանիկը վերցրել է պապիս և նրա հասակակիցների հետ ուղարկել Վան, ապա Երևան։ «Ինչպես չհիշես, ինչպես մոռանաս, դա չի մոռացվի, հասարակ վերք չէ, դա խորակոսած ջերմ սրտի երգ է, դա կա կմնա, քանի դեռ կամ ես, երբ ես էլ անցնեմ, կհանձնեմ ձեզ, ձեզ սիրասուն թոռներ, իմ գալիք ծոռներ, ես սա գտել եմ իմ մեծ պապի ձեռագրերում, որպես ժառանգություն ես ստացել եմ հիշել, պայքարել, ճանաչման և հատուցման համար»։ Սպանվել են հազարավոր ընտանիքներ։ Այս պատմությունը նրանցից մեկինն է, սակայն ջարդերին զոհ գնացած գերդաստանները ոչնչացել են գրեթե նույն սցենարով, բայց մի բան հաստատ է. Որտեղ հայերը ցույց տվեցին դիմադրություն, այնտեղ գրեթե չեղավ կոտորած։ Հետագայում երիտ թուրքերը սկսեցին ձևական դատավարություններ, բայց միայն հայերի զայրույթը մեղմելու համար։ Հայ հաջորդիները չէին կարող անտարբեր նայել այդ ջարդերին և սպասել մեծ դերությունների կայացրած վճիռներին։ Նրանք որոշեցին պատժել ոչրագործներին։ Այդ նպատակով մշակվեց Նեմեսիս գործողությունը։ Գործողության շրջանակ ներում սպանվեցին բոլոր ոչրագործները։ Սակայն այդքանով չի փակվել հայկական հարցը։ Թուրքիան մինչ օրս չի ճանաչել հայոց ցեղասպանությունը, բայց մի օր գալու է հատուցման պահը։ Իսկ դրա համար այսօր իր նպաստը պիտի ունենա հայերի դասարդությունը։ Մենք երբեք չպիտի մոռանանք մեր ազգի այդ մեծ ցավը, պետք է լինենք պահանջատեր և ամեն վարկյան անտարբեր աշխարհին հիշեցնենք, որ եղել է անգութ կոտորած։ Թամարա Գասպարյան, Վրամխան Ամիրյան, Մանկական Երկիր։